Բարև ձեզ։ Այսօր ես անելու եմ Բարքամոցի խաղի երկրորդ մասը։ Իսկ եթե չեք տեսել առաջինը, կարող եք այն տեսնել իմ բլոգում Մայրենի բաժնում։ Դե ինչ, գնացինք։ Բարքամոցի խաղը թիմային խաղ է։ Ամեն թիմում պետք է լինեն հավասար մասնակիցներ։ Սկզբում ընտրում ենք բառ և տվյալ բառի տառերով կազմում ենք նոր բառեր։ Որքան ավելի շատ լինեն տառերը, այդքան ավելի հեշտ կլինի խաղալ խաղը։ Ընտրությունը ձերն է, դուք եք ընտրում, կարելի է արդյոք հատուկ անուններով խաղալ, կարող եք միայն հատուկ անուններով խաղալ, օրինակ՝ գյուղերի, երկիրների, քաղաքների և այլն։ Օրինակ՝ աստղագիտություն։ Աստղագիտության բառից ընտրում ենք աստղագիտության բառի միջի տառերով նոր բառեր են կազմում։ Օրինակ՝ աստղագիտություն, վերջին թյունը կարող ենք դարձնել նյութ, և այդպիսով մենք ստանում ենք նոր բառ։ Եվ որքան որ թիմը ավելի շատ բառ կարողացավ հանել տվյալ բառից, այդ թիմը հաղթում է։ Եվ ահա այսպես խաղում ենք Բարքամոցի խաղը։ Շնորհակալություն ուշադրության համար, ձեզ հետ է ես Սահակյան Մալենան։ Ցտեսություն։